ես չեմ որոշողը, թե ով պետք է դատապարտի, ով չէ։ Ես մի վարկ եմ ներել, թե ոչ։ Ես մի վարկ եմ ներել, հանգիստ ստելեք մեքենան։ Հաստատ 9-ը միայն մեկին գտնվող կինը չէր կարող ես բարևան գնել։ Երիտասարդ տղամարդ։ Իմ այս պարագրաֆը իմ գործը դատա իրավական համակարգին դիմելն է։ Մնացածը արդեն դատա իրավական եւ այսպես ասած պրոֆեսիոնալները եւ մասնագետները։ Դե մենք ասել ենք, որ գնում ենք Եռաբլուր, Աշոտ։ Բայց կներեք, հարց եք տալիս, չեք սպասում պատասխանը։ Փորձենք հասկանալ, դուք հանգիստ գնացիք, նստեցիք մեքենան։ Իրական, այն հարցին պատասխանում դրան եք անդրադառնում։ Հիմա ասեք։ Հանգիստ գնացիք, նստեցիք մեքենան, տեսանյութում ակնհայտ երևում է, ի՞նչ առևանգման մասին է խոսքը։ Գործը հրապարակվել է, դուք ճանաչեք գործին։ Այո, այո, բայց այնտեղ ակնհայտ երևում է, ի՞նչ տեղի ունեցավ մեքենան։ Բայց ըստեղյան գործը հասկանալի է, չէ՞, թե գործի ու իմ սուսմունքի որ հատվածն է համարվում առևանգում, որ հատվածն է, որ չի համարվում առևանգում։ Այդքան հեշտ է ձեզ առևանգել։ Շատ բարի, բայց կներեք ցուցմունքը տեսել եք։ Գիտեք, այդքան հեշտ ձեզ առևանգել։ Չեք ուզում լսեք։ Դե դուք ասում եք գործը գործին ծանոթ ենք։ Ես պատասխանում եմ հարցին, չէ՞, դուք կարաք ձեր մեկնաբանություն ունենաք, բայց խնդրում եմ, երբ ես կներեք, էլի, մի հարց կան։ Այդքան հեշտ կարող ենք առևանգել։ Ես կարող եմ խոսամ։ Ըստ էության հարց եք տալիս պատասխան ակնկալելով, չէ՞, կարող եմ խոսամ։ Բայց միջև այդ հարցին դուվել, չէ՞։ Եթե դուք ճանաչ եք ծուցմունքին, եթե դուք ճանաչ եք դատա իրավական պրոցեսին, ըստ էության այնտեղ կետ առ կետ նշված է, թե որ մասնախնդիր, որ մասնախնդրահարույց, իհարկե ես չեմ դներեք, մի վարքան կարելի է լսել, կարելի է լսել, իհարկե ոչ չեր ասել, ու այդ ամեն ինչը ծուցմունքներ եմ կա ու դատական պրոցեսը, չգիտեմ, այս պահին ամենայն դեպս հրապարակային է, նաև կարծում եմ, որ նախաքննական նյութերը կհրապարակվեն կամ արդեն իսկ հրապարակվել են, ու ըստ էության դուք կարող եք ձեր կարծիքն ու մեկնաբանությունը ունենալ դրա վերաբերյալ։ Հիմա մի հարց։ Ձեզ համոզել են, թե ստիպել են, ինչպես է ստացվել, որ դուք նստել եք այդ մեքենան։ Չեն համոզել, ես իմ կամքով եմ նստել մեքենան, իսկ ինչ վերաբերում է առևանգմանը, դա մեքենան նստելու մասին չի խոսքը, ու ոչ մեկ որ պայից է սկսել արևանգումը։ Եթե արևանգերի սկզբան եք արևանգել, Աշոտ, դա տարօրինակ արևանգումը, որում որ ի սկզբան եք արևանգել, չէ՞, գնում եք հանգիստ, նստում եք մեքենայից, ես ազնիվ մոտենանք իրավիճակին։ Հարգելի՛ս, ես լսում եմ ձեր մեկնաբանությունները, բայց ըստ էության դուք ինձ հարցեր եք տալիս ու ես ցույց տամ այս բան կարևորային, ինչ որ ես կասեմ։ Ես ունեմ իմ տեսանկյունը, դուք ունեք ձեր տեսանկյունը։ Իսկ կներեք, հարկ լսեք, էլի, մի վարքան լսեք, խնդրում եմ։ Ծամծում եք, մենք ուզում ենք։ Ծամծում, ես որ պայծ։ Ես ձեր հարցերը հերթականությամբ լսում եմ, ես մի վարքան հերթականությամբ հարցերը կտակ։ Դուք ձեր մեկնաբանությունները կարաք մի վարքան, խնդրում եմ, լսեք, առանց իմ ներկայությամբ դուք կարաք մեկնաբանեք իմ ասացները եւ ամեն ինչը։ Քան երբ մի վարքան լսեք, հարգելիս, երբ ես ներկայ եմ, ինձ հարց եք տալիս, լսեք, որ ես ավարտեմ իմ հարցի պատասխանը, թե ինչպես կվերաբերվեք դուք իմ հարցի պատասխանին։ Ես կարող եմ գնամ, դուք կարող եք վաղը, հաջորդ օրը ձեր լրատվամ միջոցով մի վարքան, հարգելի, ես ես ուղիղ հարց եմ տալիս, որ պայից սկսվեց առևանգումը, դա մեկնաբանություն։ Այն պահից, երբ ես ցույց եմ մեքենայից իջնել եւ տիկին գայանեն քուլ չտվեց, որ ես իջնամ մեքենայից, այդ պահից դուք ճանաչ եք ցուցմունքները, ես ասում եմ գնանք Եռաբլուր, ի՞նչ առևանգման մասին դուք ճանաչ եք ցուցմունքները։ Այո, ինքը ասում է, որ դե շատ բարի, ուրեմն այնտեղ ամեն ինչ, այնտեղ ամեն ինչ պարզ ու ակնհայտ է։ Ինչ կգնալ Եռաբլուր, Աշոտ։ Հարցը վախենալը չի, հարցը գիտեք ինչու՞մն է։ Մի վարքան, հարցը գիտեք ինչու՞մն է։ Այո։ Հարցն անում է, որ ես տիկին գանային այդ պահին նաև ցուցմունքների մեջ հրապարակային ասված։ Տիկին գանային ասել եմ, տիկին գանը շատ հարգանքով, շնորհքով, առանց որևիցե ագրեսիայի, առանց որևիցե, չգիտեմ, ինչ որ բաների, ես տիկին գանային ասել եմ, հարգելի տիկին գանը, այսքան ժամանակ չի եղել իրավիճակ, երբ դուք փորձեք կապնվեք իմ հետ, ու տիկին գանային չի փորձել, բայց մինչև այդ դատարանում ներկած ծնողներից ոմանք փորձել են, այսքան այդ կապի մեջ եմ եղել, ասել եմ, չի եղել իրավիճակ, որ ինչ որ մեկ իմ համար ուզենա ու իմ համար չունենա, ինչ որ մեկ ուզենա ինձ հանդիպի ու չհանդիպի, ինչ որ մեկ ուզենա իմ հետ խոսա ու չխոսա, ըստ էության ես ասել եմ, շատ բարի տիկին գանե, բայց իմ կանքին անկախ, ինչ եք հիմա ինձ տանում, մի հատ լսեք, էլ ինչ եք ինձ տանում Եռաբլուր, վերցրեք իմ համարը, զանգեք ինձ, եթե կարիք ունեք հանդիպելու կհանդիպենք, եթե կարիք ունեք հանդիպելու Եռաբլուրում կքննարկենք, բայց ինչ մի վարքան ավարտեմ, բայց ինչ վերաբերվում է այս պահին, ես այս պահին չեմ ուզում գամ ձեր հետ Եռաբլուր, առաջինը այն պատճառով, առաջին հերթին այն պատճառով, որ դուք առանց իմ կամքը հարցնելու ինձ ասում եք, որ մենք գնում ենք SS տեղը, ու այնտեղ ինչ այդ, ինչ այդ տիկին գանեն ինձ ասում, նստենք մեքենան զրուցելու, այսինքն որևիցե խոսակցություն չի եղել, այն նրա մասին մի վարքան լսեք, մի վարքան, հարգելիներս, իհարկե ոչ, խոսակցություն ծեր ծնողների հետ համամիջ էր, դա բացարձակ սուտ է, դա բացարձակ սուտ է, ու նման բան ոչ եղելա, ոչ կարողա լինել, շնորհակալություն, արդարի եպոթե հայրիկի ավտոտարածինը, մայրիկի ավտոտարածինը,